Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Շուշաննա Թովմասյանն ու ամուսինը ռեժիսոր Վահե Սայանը բավականին լավ էին ապրում Հայաստանում և պահանջված էին իրենց մասնագիտության մեջ, բայց որոշեցին տեղափոխվել Միացյալ Նահանգներ։ Իր հարցազրույցներից մեկում դերասանուհին նշել է, որ այս շրջանում Հայաստան չեն գալու։ Ըստ Շուշաննայի, իրենք մեկնել են Հայաստանից, քանի որ չունեին աշխատանքային կայունություն, մոտ ապագայում իրենց կյանքը պլանավորում են Միացյալ Նահանգներում։ Հիշեցնենք, որ Շուշաննան ներկայումս չի նկարահանվում որևէ նախագծում։ Հարցազրույցներից մեկում էլ դերասանուհին խոստովանել էր, որ իր ամուսինը տարատեսակ աշխատանքներ է կատարում, այդ թվում ոչ մասնագիտական, որպեսզի իրենք ոչինչի կարիք չունենան։ Շուշաննան չի բացառել նաև, որ ապագայում հնարավոր է, որ ինքն էլ զբաղվի դերասանական ոլորտի հետ կապ չունեցող որևէ գործով։ Շատերը գիտեն, ինչ է սպասվում իրենց, թե այստեղ, թե այնտեղ դու ես ընտրում, թե ինչպես շարունակես։ Ընտրիր կլինի, որ յուրաքանչյուր մարդ, ով կփորձի իրեն ուրիշ երկրում, ռեալ գնահատի իր հնարավորություններն ու ռեսուրսները, որովհետև եթե մենք գայինք ու մտածեինք, ես Շուշաննա Թովմասյանն եմ ու չեմ անի սա, ես առնվազն ինքս ինձ կասեի Շուշան, հիմ մարես, բա ինչ պետք է անես մի երկրում, որտեղ ոչինչ չունես արած իրենց համար, դու էստեղ ոչինչ ես, նշել էր դերասանուհին։